Գյուղատնտեսության ոլորտում ծրագրային քաղաքականության փոփոխությունների մեկնարկը տրված է։ ՄԱԿ-ի պարենի եւ գյուղատնտեսության կազմակերպության ու գյուղատնտեսության նախարարության քննարկումները առարկայական կդառնան այս տարվա աշնանը։ Հայաստանի գյուղատնտեսության ոլորտում ուսումնասիրություն են կատարելու։ Անհրաժեշտ տվյալները հավաքելուց հետո կառավարությանը առաջարկներ կներկայացնենք։ Օրակարգում մթերքի որակի բարձրացումն է, մորտեն կվի գարդնը ընդգծում է միջազգային սպառողները առաջնահերթությունը տալիս են այն ապրանքներին, որոնց որակի երաշխավորը պետությունն է։ Օրինակ, գինեգործության ոլորտում փոփոխությունների կարիք կա։ Գինու շշի վրա փակցված որակի պիտակը պետք է համապատասխանի իրականությանը։ Եթե որևէ միջազգային սպառողի ասեմ, որ հայկական գինին լավն է, նա կհարցնի. «Որակը երաշխավորած է»։ Եվ ես նրան կպատասխանեմ, որ այո, կառավարությունը հատուկ մեխանիզմներ է մշակել արտադրանքի որակը ապահովելու համար։ Գյուղատնտեսության փոխնախարարը գյուղատնտեսության ոլորտի հիմնական խնդիրը համարում է հողերի մշակման անարդյունավետ մեթոդները եւ հողերի մասնատվացությունը։ Ստացվում է ինքնարժեքով բարձր մթերք, որի իրացումը արդեն իսկ խնդիր է։ Հիմնականը պետք է այնպես արվի, որ մշակության արդյունավետությունը բարձրանա, ստանանք ինքնարժեքով ցածր, մրցունակ մթերք, ապրանք, որպեսզի իրացելիության խնդիրը կարողանան կարգավորել։ Քննարկվում է նաև գյուղական համայնքներին գյուղատնտեսական տեխնիկա տրամադրելու խնդիրը։ Կստեղծվի պետական ընկերություն, որը մեքենա-տրակտորային կայաններ կբացի գյուղական համայնքներում։ Պիտալի Գրիգորյան, Սամվել Իսրայելյան, ժամը լրատվական։